Պարոն Մանուկյան, գնամ թե բան եք Կապված էլ քանի որ թեժացավ կրքերը, էլ ստրիպտիզի հետ համեմատեցին, էլ չգիտեմ զուգարանների հետ բացարձակապես անընդունել էր Սիսակ Գաբրելյանի զուգարանի կոնտեքստը ազգայինի հետ։ Ազգայինը կարգավիճակ է, ազգայինը վաստակ է, ազգայինը այդ օպերայի թիկունքում 80-ից ավելի տարիների մշակութային գործունեության ուրեմն արգասիքն եւ արդյունքն է եւ հանկարծ ասել, որ նորմալ զուգարան չկա, ընդ որում այդ զուգարանի թեման էլ ճիշտ չէր, որովհետև ազգային օպերան, բացարձակապես դա ճիշտ չէ, որովհետև ազգային օպերան մշտապես եղել է բոլոր ժամանակներում, եղել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների ուշադրության կենտրոնում, եւ դա մեր համար այնքան նշանային, այնքան խորհրդանշական, այնքան մշակութային, այսպես ասեմ, խորհրդանշական եւ բարձր արժեք է, հիշում եք Լիսի հիմնադրամի ընթացքում օպերան նորոգվել եւ հիմնանորոգվել եւ օպերայում մենք ունենք ամոթ որ զուգարան եւ օպերա այդ բանը կոնտեքստը բերել հասնել այդ ամբիոն եւ ընդ որում ասել ես իրանց նման չեմ ասում սուտ ես ասում եմ ոչ ճիշտ ուրեմն հաստատում անել որ ասում այնտեղ մի զուգարան կա բոլորի համար նախ հանրայինը որքան գիտեմ այդ նկուղային հարկում հանրայինը եւ այդ 7-8 հարկանի ուրեմն օպերայի շենքում ուղղակի անկարելի է որ այլ հարկեր ու զուգարաններ չլինեն եւ նույնիսկ անհարմար եմ զգում որ հիմա երկրի անվտանգային ճգնաժամի մեջ ես պետք է զուգարաններից խոսեմ զուգարանի քանակ եւ որակ եւ ես վստահ եմ որ այնտեղ վստահաբար ծառայողականները կան սանհանգույց օգտագործեմ բայց այդ բառը իրենց բառն է եւ այսօրվա նոր հնչած մեկ այլ ուրեմն իմ կարծիքով բացարձակապես Գեգամ Մանուկյանը նուրբ ասեց բայց դա ուղղակի անմարտկային է Սեյրան Օհանյան, որը ոդկը կորցրել է, կենսական նշանակության օրգան կորցրել է, այն էլ պատերազմում քո երկրի անվտանգության համար եւ հանկարծ ասեց Բան, էլի չեմ հասկանում ես ինչ դաստիարակություն է։ Մեկ այլ падգամավոր փորձում է հերքել իմ երեկվա հայտարարությունը այն մասին, որ Հայաստանը մարդու իրավունքների եւ կոռուպցիայի ընկալման ուրեմն ցուցիչներում բան է նվազում կամ նահանջ է արձանագրել դարձյալ սուտ, որովհետև ուրեմն Freedom House-ի 2024 թվականի զեկույցի մեջ հենց հատկապես Հայաստանը նախ պահել է իր տեղակից ազատ երկիր 54-րդ տեղում շարունակում է մնալ եւ երկրորդը նահանջ է արձանագրել ուրեմն հանրահավաքներում ոստիկանության կողմից բռնաճնշումների ոստիկանությունից բառապաշարն է այդպես օգտագործված արգելված լուսաձայնային ուրեմն նռնակներ օգտագործելու խոշտանգումների եւ անպատժելի մնալու եւ նահանջ արձանագրել երկրորդ մեկ այլ միջազգային ուրեմն դիտարկումով կոռուպցիայի ընկալման ցուցանիշով Հայաստանը եւս նահանջ արձանագրել եւ դա հատկապես վերաբերում է ուրեմն մերձ քպեական շրջանակների կոռուպցիոն սկանդալները մատնա այսպես աչքաթող անելու եւ համապատասխան գնահատականների եւ առույթների չարժանանալ համար երկուսն էլ փաստա ես վաղը այս ամբիոնից զեկույցները կնվիրեմ գործընկերոջը բայց նրանք ել ավելի գերազանցեցին այսօր իրենց եւ այդ Տիկին Ջուլհակյան Արուսակ Ջուլհակյանն ասում է նախկիններ մեկ դպրոց ասեք որ ձեր ընթացքում Ոնց է ես միշտ մտածում եմ այդ ստի աղբյուրը եւ այդ ինքնամերկացումը, ստի ինքնամերկացումը, այսինքն ինչ համարձակությամբ է ազգային ժողովի ամբիոնից ասում որ նախկիների ժամանակ նույնիսկ մեր, ասենք թե մտածենք թե Լևոն Մկրտչյանի օրոք այդ նախարարության օրոք դպրոց չի կառուցվել, դպրոց չի նորոգվել, չի հիմնանորոգվել, ամբողջ բան դասագրքաստեղծ հիմնադրամները չեն ստեղծվել Սենց հերքել, մերժել, հետո երբ որ ասում ենք հանրային պառակտում զարմանում են, բայց այդ կարևորը այդ պահի սուտը, կարևորը Մկրտչյանն էլ համեմատեց էլի զուգարանների օրինակը բերեց, ասեց զուգարանները բացում էր Բայկալ լիճներ, արչևը, տես տիպի համեմատություն։ Գիտեք, իրենց բոլոր ես այսօր մի այսպես եզրահանգման եկա, որ իրենց մտասևեռումները ուտելու եւ այդ ուտելու շղթայի հետ է կապված, կամ ներքնազգեստից են խոսում, կանարեք, բայց Ես ինքս հիմա նույնիսկ չեմ հարգում, որ այս մասին եմ խոսում, բայց հետևելով իրենց խոսույթին կամ իրանք կամ ներքնազգեստի բացակայության մասին են խոսում, կամ խաշլամայի, մսով ճաշի, զուգարանների, այսինքն դրանց մտասևեռումը հասկացաք թե ինչ ուտելու եւ
Դա ամբողջ շղթայի մասին է, ամոթ է, եւ դա ազգային ժողովի ամբիոնից։ Այն պարագայում, երբ որ երկիրը աներևակայելի է մտանգային սպառնալիքներ եւ պատերազմի շունչը պահած պատերազմի է սպասում, կարելի է, չի կարելի, անբարոյ է եւ սուտ։ Եվ սուտ, այս ամբողջ 2 օրվա մեր քննարկումները, կառավարության գործունեության քննարկումները մի տեսակ վերածվեցին դաշնակցության գործունեության քննարկման, երբ որ մենք խոսում ենք փաստերով եւ թվերով, երբ որ իրենք ոչ միայն մտքի սնանկության, այլ գործունեության սնանկության փաստին են առնչված, մենք խոսում ենք փաստերով, ենք ասում են բա դուք, բա որ այսպես եւ այլն։ Ես երեք ասացի, մենք քաոսից դաշնակցությունը պետություն է նվիրել հայ ժողովրդին։ Դուք պետությունից քաոս, եւ եթե մի քիչ այսքան քաղաքական ինտելեկտ եւ քաղաքական ազգային պատասխանատվություն ունենայիք, ընդհակառակը անցյալի սխալները կլինեին ձեզ համար ուղեցույց եւ ուղենիշ չկրկնելու, նույնիսկ եթե դրանք սխալներ են եղել։ Բայց եթե կարմիր գծեր հատած եւ իրական Հայաստանի քարոշչությունը, որ իրենք են անում, երեկել եմ ասում, դարձյալ պիտի ասեմ, եւ սա այնքան փաստված իրականությունն է, որն է դեր իրական Հայաստանը, ինչ հետագից եք թողել 5000 երեխաների, մեր որդիների մահը, կորսված Արցախը, հայրենազրկումը, էթնիկ զտումը, այսօր էլ արցախցիների այն ատելությունը, որով ծովված ավալ ատելության խոսքը, որ ձեր կողմից ուղղորդվող եւ ձեզ փոխկապակցած ԿՊ-ի նկատի ունեմ լրատվամիջոցներով տարածում են, սա խայտառակություն է իրական Հայաստանը։